Սա ազդեցություն է ունենում նաև մեր պարտքի տոկոսների վրա, այսինքն մեր կողմից թողարկված գանձապետական պարտատոմսերի և միջազգային շուկաներում մեր արտարժույթային պարտատոմսերի տոկոսադրույքների վրա և ուրախ եմ արձանագրել, որ մենք ունենք պատմականորեն ցածր ռիսկի հավելավճար այս պահին, օրինակ, եթե 2025 թվականի մարտ ամսին, երբ որ մենք թողարկեցինք 10 տարի ժամկետայնությամբ եվրոբոնդեր, դրա տոկոսադրույքը 7.1% էր և այդ 7.1%-ի մեջ ռիսկի հավելավճարը 2.86% էր, ռիսկի հավելավճարը դա այն գումարն է, որը պետությունները վճարում են այս կամ այն խնդիրներ ունենալու համար, այսինքն ձևավորվում է այն տոկոսադրույքը, որը ավելանում է սովորաբար ամերիկյան նույն ժամկետայնությամբ տոկոսադրույքների վրա, և այդ տոկոսադրույքը կազմում է 2.86% կամ 286 բազիսային կետ, արդեն 2026 թվականի հունվարին այդ տոկոսադրույքը իջել է 196 բազիսային կետ կամ 1.96, սա նշանակում է, որ օրինակ, եթե այսպես ապրիորի վերցնենք, եթե մենք այսօր թողարկենք այդ նույն եվրոբոնդը, որը թողարկել ենք մարտ ամսին, ապա դրա տոկոսադրույքը այլ հավասար պայմաններում կլիներ 0.9%-ային կետով ավելի ցածր։ Բնականաբար սա ուղղորդվում է ինստիտուցիոնալ փոփոխություններով և մեր կարողությունների զարգացման ֆինանսների նախարարությունում, որտեղ մենք կատարելագործում ենք մեր աշխատանքի մեթոդաբանությունը, վերլուծական կարողությունները և սա հնարավորություն է տալիս ավելի ճկուն լինել, ավելի ճշգրիտ աշխատել, ավելի արագ աշխատել շուկայի դինամիկ զարգացումներին արձագանքելու համար։ Ենթադրում եմ, որ պարտքի մասին հարցեր կլինեն և այդտեղ ավելի մանրամասն կարող ենք պարտքի մասին խոսել, ես արդեն ինձ թվում է հիմնական ցուցանիշները հասցի, մի բան երևի այստեղ կհավելեմ, որ լավ նորությունը նաև այն է, որ մենք սպասում ենք պարտքի սպասարկման ծախսերի պլանավորվածից ավելի ցածր մակարդակ, այսինքն այն ինչ որ դրել ենք 2026 թվականի բյուջեով որպես պարտքի սպասարկման գումար ամենայն հավանականությամբ կունենանք դրանից ավելի ցածր մակարդակ, սա պայմանավորված է նրանով, որ մենք տեսնում ենք արդեն խոսեցի շուկայի դրական զարգացումների մասին, ոչ միայն միջազգային շուկաներում, այլ նաև Հայաստանում, օրինակ, եթե մենք 2024 թվականին 10 տարի տևողությամբ գանձապետական պարտատոմսերը թողարկում էինք 9.6% տոկոսադրույքով, ապա մեծ ուրախությամբ արձանագրում եմ, որ 26 թվականին տեղի ունեցած առաջին արդյունքով այդ նույն տոկոսադրույքը եղել է 8.1, Սա շատ դրական փոփոխություն է, որը իհարկե մի կողմից պայմանավորված է Հայաստանի Հանրապետության բանկային համակարգում դրամային լիկվիդայնության մեծացմամբ, բայց մյուս կողմից նաև պայմանավորված է նրանով, որ Հայաստանով շարունակում են հետաքրքրություն ունենալ միջազգային ինստիտուցիոնալ ներդրողները և իրենք մասնակցում են նաև մեր տեղական աճուրդերին, դրանով իրենց դրական ազդեցություն ունենալով մեր տոկոսադրույքների վրա և սա այն քաղաքականությունն է, որի մասին տարիներ շարունակ խոսել են, որ պետք է ջանքեր գործադրենք Հայաստան օտարերկրյա ներդրողներ գրավելու
նպատակով եւ սա ըստ էության տեղի է ունենում այս պայդրությամբ մեր պարտատոմսերի մեջ նրանց մասնաբաժինը հասել է 7%-ից ավելին է, եթե նախկինում դա 1%-ից նույնիսկ ցածր էր։ Մի քանի բառ ուզում եմ ասեմ բյուջեի կատարողականի նախնական ցուցանիշների վերաբերյալ, որտեղ եւս ունենք շատ դրական զարգացումներ։ Մենք կարողացել ենք 24 թվականի համեմատությամբ ունենալ 306 միլիարդ դրամի ավել եկամուտներ եւ 350 միլիարդ դրամով ավելի ծախսեր։ Այստեղ հատկանշական է այն, որ մենք շարունակում ենք կապիտալ ծախսերի ավելացման մեր քաղաքականությունը եւ կարողացել ենք 151 միլիարդ դրամով ավել ծախսել կապիտալ ծախսերի գծով։ Այստեղ պետք է նշեմ, որ պաշտպանության նախարարության գծով կապիտալ ծախսերը ավել են եղել 86 միլիարդ դրամով եւ կազմել են փաստացի 419 միլիարդ դրամ, այսինքն 1 միլիարդ դոլարից ավելին եւ ուրախալի է նաեւ այն, որտեղ սովորաբար մենք ունենք խնդիրներ մեր տեղական առանց պաշտպանության նախարարության կապիտալ ծախսերի տնտեսական բլոկում կապիտալ ծախսերի իրականացման գծով ուրախալի է, որ այստեղ ունենք եւս բարելավումներ, օրինակ եթե անցած տարի ունեինք 63% կատարողական առանց ՊՆ-ի եւ առանց միջազգային կառույցների ֆինանսավորող կապիտալ ծախսերում, այստեղ բարելավում ունենք եւ 81.7%-ով ավել ենք ծախսել կամ 70 միլիարդ դրամով ավելին ենք ծախսել։ Այստեղ բնականաբար ամենազգալի ազդեցություն ունի դպրոցաշինության մեր ծրագիրը, որտեղ բավականին մեծ աշխատանքներ ենք իրականացնում, բավական լայն թափով եւ շատ ուրախ եմ, որ շինարարական ոլորտը կարողացել է արձագանքել մեր պահանջարկի այսպիսի մեծ ավելացմանը եւ համավովել այսպիսի կատարողական։ Մի քանի բառ կուզենայի ասել նաեւ հարկային քաղաքականության վերաբերյալ, որը մենք իրականացնում ենք։ Ըստ էության մենք շարունակել ենք մեր աշխատանքը կառավարության ծրագրով նախանշված ուղղություններով։ Այստեղ մի քանի փոփոխություններ են եղել, հիմնական փոփոխությունը վերաբերում է ինտերնետ շահումով խաղերի турքի բարձրացմանը եւ 2025 թվականին այս մասով այս турքի բարձրացման կրկնապատկման ըստ էության հետևանքով մենք ունենք 23.5 միլիարդ դրամի եկամուտներ, որը մոտավորապես 10.5 միլիարդ դրամով ավելին է, քան 24 թվականին եւ փոփոխություններ են արել ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարագրման համակարգում, այն ավելի մատչելի ենք դարձրել, բնականաբար աշխատանքները այս համակարգի կատարելագործման ուղղությամբ շարունակվեն դեռ տևական ժամանակ, մինչև մենք սադարձնենք սովորություն բոլորիս համար, հայտարարությունը իրականացնելու նպատակ ունենք ապագայում ընդլայնել նաև սոցիալական կրեդիտների համակարգը, համակնիչ կառավարության առաջնահերթություններին։ Բացի դրանից գիտեք նաև, որ ուժի մեջ են մտել որոշակի փոփոխություններ, որոնք կապված են շրջանառության հարկի համակարգի հետ եւ մեր կարծիքով մենք այս համակարգը դարձրել ենք ավելի արդար եւ տեսնում ենք, որ հաստատի տվյալները վկայում են այն մասին, որ այն ենթադրությունները, որ մենք ունենք այս փոփոխությունները առնելուց հաստատի հիմնավորվել են, այն իմաստով, որ մենք չենք տեսնում էական հարկային բեռի բարձրացում շրջանառության հարկ վճարողների մոտ,
փոխարենը տեսնում ենք փաստաթղթավորված ծախսերի էական մեծացում, ինչը նշանակում է, որ խոշոր ավելի ընդհանուր հարկման համակարգում գտնվող կամ խոշոր հարկ վճարողների մոտ հասույթները ավելի ճիշտ են արձանագրվում եւ այստեղ սրանով է նաեւ կարծում եմ պայմանավորված այն ընդհանուր աճը հարկերի հավաքման գծով, ինչը որ ունեցել ենք 2025 թվականին